Եկեք տեսնենք ինչպիսի իրադարձություններ են սպասվում, ովքեր ծնվել են Այծեղջյուր համաստեղությամբ ամբողջ մայիս ամիսը 2025 թվականին։ Անձնականը, ձեր ճանապարհին, եթե ամուսնացած կին եք, խոչընդոտ կին կհայտնվի, հակառակորդուհի, մրցակցուհի։ Օձի և ճանապարհը միանգամից դուրս եկավ, որտեղ որ և ինչ, եկեք տեսնենք։ Ով կարող է աչքը գցել ձեր ամուսնու վրա, եթե դուք ամուսնացած եք, իսկ եթե ամուսնացած չեք, հնարավոր է ձեր ընկերուհին կարող է աչքը գցել ձեր սիրելիի վրա, ցանկանալով ճանապարհներ փնտրել, որպեսզի տանի ձեր սիրելիին ձեր ձեռքից։ Գործնականը, նաև աշխատանքի վայրում կարող է ինչ-որ մեկը ցանկանալ ձեր տեղը զբաղացնել։ Սա գործնականը։ Գործնականում լավ նորություններ, նոր առաջարկներ կլինի ձեզ համար, սիրելիներս, ձեր պահապան հրեշտակը ձեզ հետ է, միշտ դա իմացեք, և ինչն է հետաքրքիր, ֆինանսները ստեղ հնարավոր են ֆինանսական կորուստ մի փոքր ունենաք, որտեղ որ այդ կորուստը ձեր ֆինանսային կցանկանաք խմիչքով, հա, դա ձեզ մոտ թեթևացնել, բայց տեսնենք արդյունքում։ Դա ինչ որ մեկի թակարդը կարող է լինել, ով ում թակարդը դուք կարող եք ընկնել։ Դա կարող է կապ ունենալ խոսքի, օրինակ, մեկը կարող է ձեզանից, հա, մեծ գումար կորզել շանտաժներով, կապված ֆինանսների հետ, կամ միամիտ կարող եք կորցնել, կամ ինչ որ մեկի կեղտոտ խաղի, հա, պատճառով դուք կարող եք տուժվել, թակարդն ընկնել և այստեղ ձեր, ուրեմն հնարավոր է դուք այստեղ խմիչքի մեջ գտնեք ձեր այդ դեպրեսիայից դուրս գալու իրավիճակը։ Իսկ կլինի հետագայում գումար նոր այստեղ, նու հա, ֆինանսներ կգան, բայց դե այստեղ վատ կտանեք, գողության հետ կարող է կապված լինի։ Առողջականը կանանցին հետևեք, ձեր արտադրության հետ է կապված, տղամարդկանց մոտ պրոստատիտ։ Եվ խորհուրդ, ամեն մարդու հետ մի կիսվեք և ձեզ սիրեք և գնահատեք։ ԵՒ ինչն է հետաքրքիր, առողջության հետ կապված, նաև դա կարող է կապ ունենալ հիգիենայի հետ, հա, ինչ կապ ունի հիգիենայի հետ, կանանցի հետ, տղամարդկանց մոտ պրոստատիտ, կանանց մոտ նաև աչքերին ձեր ուշադրություն դարձրեք, կապրիզներին, նյարդային համակարգին, ոչինչ մի պահեք ձեր ներսում, եթե ինչ-որ բանի հետ դուք համաձայն չեք, կարող եք արտահայտվել, որպեսզի այդ նեգատիվը դուրս գա ձեզանից։